Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, հետևելով Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանում և դրա շուրջ ստեղծված իրավիճակին, չեմ կարող չկիսել այդ կապակցությամբ հանրության շրջանում տեղ գտած հետևյալ մտահոգությունները. Առաջին, Սույն թվականի սեպտեմբերի 4-ին ՍԴՎՈ 1476 որոշման մասով Ռոբերտ Քոչյանի դիմումի հիման վրա գործը քննելիս և իր ՍԴՎՈ 1476 որոշումը կայացնելիս, Սահմանադրական դատարանը պատշաճ քննարկման առարկա չի դարձրել և կամ առանց հիմնավոր պատճառաբանության մերժել է դեպի դիմող ունեցած առերևույթ կողմնակալության հիմքով ՍԴ 3 անդամի գործի քննությանը մասնակցության անհնարինության վերաբերյալ ՍԴ դատավորի դիմումը, դրանով իսկ հանրության շրջանում կասկածի տակ դնելով անաչառ դատարանի ապահովումը։ Ի հավելումը, ՍԴՎՈ 1476 որոշման առնչությամբ ներկայացված հատուկ կարծիքներից մեկում տվյալ գործի համաձեկուցողի կողմից ուղղակիորեն մատնանշվել է, որ դատարանը չհիմնավորված շտապողականություն է ցուցաբերել այս որոշման ընդունման հարցում և ըստ էության արձանագրել է, որ որոշումը կարող էր այլ լինել, եթե չլիներ այդպիսի շտապողականություն։ Նույն կարծիքում, արձանագրելով գործի հիմքում ընկած խնդրի բարդությունը և հանրային հնչեղությունը, համազեկուցողն անուղղակիորեն բարձրացրել է սահմանադրական դատարանի մասին ՀՀ սահմանադրական օրենքով սահմանված կարգով այն բանավոր ընթացակարգով քննելու անհրաժեշտությունը, ինչը սակայն տեղի չի ունեցել։ Ընդ որում, այս ճանապարհով ես զերծ եմ մնում անփութության կամ դիտավորության վերաբերյալ գնահատականներից, այս ճանապարհով կայացված որոշումն ուղղակիորեն առնչվում է այլ դատական ատյանում քննվող մի գործի, որի շրջանակներում մեղադրանքը վերաբերում է Հայաստանում ժողովրդավարության և սահմանադրական կարգի դեմ ուղղված ոտնձգություններին և դրանով իսկ պատմական և քաղաքական կարևորություն ունի Հայաստանի համար։ Ինչ վերաբերում է ՍԴՎՈ 1476 որոշման բովանդակությանը, ապա կարելի վստահաբար նշել, որ առանց որևէ առերևույթ հիմնավորման սահմանադրական դատարանն էականորեն շեղվել է օրենսդրական բացի առնչությամբ առավել քան 1 տասնամյակ իր իսկ արտահայտած իրավական դիրքորոշումից։ Երկրորդ, Վենետիկի հանձնաժողով և մարդու իրավունքների եվրոպական դատարան ուղղված ՍԴ դիմումների մասով առ այսօր չեն փարատվել կասկածներն այն մասին, թե ինչ ընթացակարգով է սահմանադրական դատարանը դիմումներ ներկայացրել մարդու իրավունքների եվրոպական դատարան և Վենետիկի հանձնաժողով, հաշվի առնելով այն կարևոր հանգամանքը, որ հուլիսի 18-ի ՍԴԱՎՈ 81 և ՍԴԱՎՈ 82 աշխատակարգային որոշումներով սահմանադրական դատարանն արդեն իսկ կասեցրել էր տվյալ գործերի քննությունը։ Սահմանադրական դատարանը մարտի 1-ին դատավարությունից բխող դիմումների քննության այդ գործերով պատասխանող ճանաչված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին առ այսօր չի տրամադրել մի ետ և Վենետիկի հանձնաժողովը ուղղված իր դիմումների հայերեն տեքստը։ Ի պատասխան ազգային ժողովի աշխատակազմի կողմից ՍԴ աշխատակազմին ուղղված գրության ստացվել է ֆորմալ գրություն, որ Սույն գործով պատասխանող կողմը աշխատակազմը չէ և դիմումի հայերին տարբերակը վերջինիս տրամադրվել չի կարող։ Երրորդ, Սահմանադրական դատարանի ինքնավարության և քաղաքական ազդեցության մասով 2018 թվականի ապրիլին ուժի մեջ մտած սահմանադրական կարգավորումներով ՍԴ դատավորներին ՍԴ նախագահ ընտրելու իրավունք է վերապահվել։ Մինչդեռ այդ կարգավորումների ուժի մեջ մտնելուց օրեր առաջ, 2018 թվականի մարտի 23-ին, ՍԴ անդամ, իսկ մինչ այդ պաշտոնում ընտրվելը ՀՀԿ անդամ, ԱԺ-ի քաղաքական մեծամասնության ՀՀԿ խմբակցության անդամ, քաղաքական գործիչ Հրաչ Թովմասյանի սահմանադրական դատարանի նախագահ նշանակվելու փաստը, ինչպես նաև այդ փաստի բերումով այս պաշտոնում Հրաչ Թովմասյանի մինչև 2035 թվականը նախատեսվող պաշտոնավարումը, ըստ էության սահմանադրական դատարանի դատավորներին դատարանի նախագահ ընտրելու հնարավորությունից զրկել են։
Սա հանրության կողմից մեկնաբանվել է, որպես իշխող քաղաքական կուսակցության կողմից կամայականություն, ուղված իր ներկայացուցիչին Սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնում նշանակելուն, ինչպես նաև ոտնձգություն Սահմանադրական դատարանի ինքնավարության դեմ։ Հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, որպես Հայաստանի Հանրապետության ժողովրդի օրինական և լեգիտիմ ներկայացուցիչ և առաջնային մանդատով օժտված միակ պետական ինստիտուտ, Սահմանադրությամբ իրեն վերապահված լիազորությունների շրջանակներում իր դիրքորոշումը պիտի արտահայտի վերնկարագրված խնդիրների և իրավիճակի կապակցությամբ։ Շնորհակալություն։